Հայաստանի առաջին խմբի առաջնությունը Մարարատ 2-ի կազմում փայլուն ելույթներով են աչքի ընկել։ Ցումներով դրաուրեն առաջին խմբի բաց թողեց գոլ Կարաբայոյից։ Գլխավոր մարշչի ժամանակավոր պաշտոնակատարը Գագիկ Սիմոնյանն է, սակայն Արարատի խաղը տեխնիկական գոտուց վերահսկելու է Ալեքսանդր Պետրոսյանը։ Նոա դարպասում համար 7-ը, համար 28 Յոն Սեունգ Կիմ եւ համար 13 ութի, համար 9 Լևոն Վարդանյան եւ համար 7 Կարեն Նալբանդյան խաղը սկսված է այս ստանդարտը։ Բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ հեռացրեց գնդակը Լևոն Վարդանյանը, իսկ այդ նշել էր առանձնացրել էր իր թիմի այդ ագրեսիվությունը, գողունակություն էր այդնել թիմի ֆուտբոլիստների ցույց տված խաղից, իսկ հիմա գրում է Նոան Ադամս Ֆրայդեյ փոխանցում Տուգանային հրապարակ եւ նար Կարեն Նալբանդյանն է իրացնում ստանդարտը, փոխանցում Տուգանային հրապարակ, Ռայր Մկոյանը հեռացրեց Ադամս Ֆրայդեյ, Ռոբերտ Բաղրամյանի արվացի ճանապարհներ փակեցին Արարատի ֆուտբոլիստները, եւս մեկ փոխանցում վտանգավոր է Նյանը միացավ գրոյին, որոնում է խաղընկերներին Վարդանյանը, փոխանցում Ադամս Ֆրայդեյին, առաքեց գնդակադրված փոփոխությունը։ Էդգար Մալաքյան փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացրեց գնդակը Կիմը, Էրվից արված շեղ է ստացվում։ Շենք Արարատի իրացրած անկյունայինը, փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավոր է արված եւ բացվում է խաղի հաշիվը, այս մեկը արդեն կարողացավ հասավ գնդակը Այկ Ղևոնդյանին, փոխանցում Տուգանային հրապարակ, Ադամս Ֆրայդեյ, արվածում է Ֆրայդեյը գնդակին Իսա Ալիյուն, անաջող նկատում եւ հիմա գրում է Արարատը Ռուբեն Եսայան, փոխանցում Տուգանային հրապարակ եւ մնաց գնդակով Այկ Մուսախանյանը, Տուգանային հրապարակում է լավներ այս փոխանցումը Ռուբեն Եսայան, Կիմ, Լևոն Վարդանյան, տանգավորը ինչ կորոշի Լևոն Վարդանյանը, ճանցած Իսա Ալիյուից Այկ Ղևոնդյան, Տարփինյանն է նրա դիմաց, արվածում է Այկ գնդակը, իսկ հետո ձեռնունայն թողեց Նոայի երկու ֆուտբոլիստի, հեռանկարային գրով է զարգացնում Արարատը, Էրվից արված կտեսնենք, արված տեսանք Արարատը Ռուդիկ Մկրտչյանի ջանքերով գրում է Նոան, վտանգավոր է արված եւ շեղ է տապուվի դարպասի ուղությամբ, փոխանցում Սուլեց Քալանթարյանը, արվածում է Դրամանե Սալուն, Արարատի վտանգավորները, գրողները վտանգավոր, օրնակում է Ռուբեն Եսայանը համար 22 ընցնայի գնդակով փոխանցեց խաղընկերոջը, գնդակը Նոայի ֆուտբոլիստները Արսեն Հայրապետյան, չարվածեց Հայրապետյանը, լավ փոխանցում է կատարում Լևոն Վարդանյանին եւ երկրորդ Սերոբ Գալստյան ասավ գնդակին Գալստյանը, իսկ ինչ էր սա ձեռքով խաղեր եւ 11 մետրան։ Կարող է գոլային փոխանցմանը նաեւ գոլ ավելացնել, Սուլեց Մրցավարը, Մալաքյան արված եւ գնդակը դարպասում է 2-0, կասեցրեց գնդակը Ֆրայդեյը, բայց ոչ մի բայց, մնում է գնդակով Ադամսը, այդ փոխանցում է կատարում Բաղրամյան, Ռուբեն Տիգրան Եսայան, առաքում է գնդակը Տուգանային հրապարակ, վտանգավոր է եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Գրճատում է աշվի տարբերությունը Նոան, շատ հետաքրքիր գոլ էր, Արտյոմ Պոտապովը քիչ էր մնում փրկեր իր թիմին, սակայն չկարողացավ Կարեն Մուրադյանը, անդադար փորձում էր Կարեն Մուրադյանը, առաջին խաղակեսում էլ լարված կատարեց մրցակցի դարպասի ուղությամբ, 1-2 փորձեր կար հարվածի, սակայն չէր կարողանում գոլ խփել, ի վերջո Ռուբեն Տիգրան Եսայանի կատարած փոխանցումը եզրափակեց, շատ ուժեղ հարված ստացվեց եւ Արտյոմ Պոտապովին այստեղ դրել չենք կարող, որովհետեւ իրոք բավականին բարդ դիրքից բավականին բարդ հարված կատարեց Լևոն Վարդանյանը, ոչ թե Կարեն Մուրադյանը։ Իդեպ փոփոխություն տեղի ունեցավ Նոայի կազմ մետրանոց գրում են Արարատի ֆուտբոլիստները, Իսա Ալիյու բարձր է ստացվում Ռուբեն Տիգրան Եսայան, եւս մեկ փոխանցում եւ Արտյոմ վերջին անգամ մեկնարկային կազմում եղել է Արարատյան դերբիում, հիմա վտանգավոր է եւ ամառատրաուրեն Մարտին այդ փոխանցում Ռուբեն Եսայան եւ կրկին հանգյունային կտեսնենք։ Դուրս չէր եկել գնդակը խաղադաշտից, իսկ ինչ էր այստեղ կանոնների խախտում եւ դեղին քարտ կտեսնենք, ոնց Կալանթարյանը քիչ էր մնում կորցներ քարտը, բորբոքվում են կրքերը խաղադաշտում, կոպիտ խախտման գնաց Ռուդիկ Մկրտչյանը, մրցավարը ճիշտ որոշում կայացրեց։
Նայք Մուսախանյան վերջո հաղթեցին Նոաի ֆուտբոլիստները դրամանես սալուտ ողնում է գնդակ Արսեն Հայրապետյանին Լևոն Վարդանյան պատվական Ավետիսյան Եսայան Արսեն Հայրապետյան ի վերջո արված կտեսնենք պատվական Ավետիսյան չի կարողանում արվածել Պետյան Բարձրից փոխանցում դուգանային հրապարակ անհաջողված սուլում է մրցավարը արված եւ Արտյոմ Պոտապով փրկում է իր թիմին Արտյոմ Պոտապովը